Պարոն Պապայան, վերջին օրերի ընթացքում վարչապետը գրառումների շարք է սկսել ամենայն հայոց կաթողիկոսի կողմից կուսակրոնության ուխտի խախտման ու զավակ ունենալու։ Վերջին գրառումն էլ զավակ ունենալու վերաբերյալ անհրաժեշտ փաստերի հրապարակումներ, եթե կաթողիկոսը հերքի, դուք ընդհանուր առմամբ այս իրադարձությունները ոնց եք գնահատում ու ոնց եք մեկնաբանում ու ինչպես եք սպասում իրադարձությունների զարգացումը։ Տեսեք, խնդիրը հետևյալն է։ Եկեղեցին ունի իր կանոնը եւ այդ կանոնի համաձայն բարձրաստիճան եկեղեցականները պետք է կուսակրոնության ուխտ պահեն։ Հիմա արդեն բոլորին պարզ է, որ զանգվածաբար չի պահվել այդ կուսակրոնության ուխտը եւ նաեւ չի պահվել ամենայն հայոց կաթողիկոսի պաշտոնը կրող անձի կողմից, ես ինչու եմ այդպես ասում, որովհետև այս պահից ինձ համար այդ անձը Հայաստանի Հանրապետության քաղաքացի Կտրիչ Ներսիսյանն է, Կտրիչ Ներսիսյանի կողմից չի պահպանվել եւ դրանից ելնելով այդ քաղաքացին չի կարող լինել ամենայն հայոց կաթողիկոս։ Ինչպես միայն ինքը չէ միջայլություն, որոշ մարդիկ չեն կարող լինել arczepiskopos, որոշ մարդիկ չեն կարող լինել եպիսկոպոս եւ այսպես շարունակ, այսինքն դա ընդհանրապես պարզ տրամաբանություն է, եթե դու կարգը խախտում ես ու չես կարող ունել, օրինակ կարող է ենթադրենք 20 տարեկան մարդը լինել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր, չի կարող, որովհետեւ օրենքը եւ իրավական դաշտը թույլ չի տալիս։ Կարող է օրինակ ոչ կուսակրոն երեխաներ ունեցող մարդը լինել arczepiskopos կաթողիկոս։ Չի կարող, որովհետև կուսակրոնության ուխտը չի պահել։ Հիմա եւ փաստը նա է, որ ոչ մեկ չի հերքում դա։ Ավելին, ոչ միայն չեն հերքում, այլ նաեւ որոշ հոգեվորական համարողներ իրենց, որովհետև այդ մարդիկ կարող են լինել առավելագույնը քահանա, չէին կարող լինել բարձրաստիճան հոգեվորականներ, իրենք ասում են, որ դե 21-րդ դարում տարբեր մեկնաբանություններ են տալիս, ընդհանուր մինչև տղամարդու հետ չէինք քնելու, կնոջ հետ պիտի եւ այլն, այսինքն տարբեր լեկտիվության սահմանն անցնող մեկնաբանություններ, որոնք որ անթույլատրելի են, ըստ էության դրանով հաստատելով եւ հիմնավորելով, որ կա այդ վաբերից ես կարծում եմ, որ այդ մարդիկ չեն կարող լինել բարձրաստիճան հոգեվորական եւ պետք է եկեղեցին ազատագրել այդ մաֆիոս խմբավորումից, որովհետեւ այդ մարդիկ ըստ էության եկեղեցական կանոնները բոլոր խախտելով գրավել են համակարգը եւ հիմա ինձ համար նաեւ պարզ է թե ինչպես է որ Հայաստանում հայ առաքելական եկեղեցու հետևորդների թիվը էականորեն կրճատվում է, տարբեր տեսակի աղանդավորական շարժումները ծաղկում են, որովհետև մարդիկ տեսնում են, որ չկա ազնվություն, չկա իրական հավատ, չկա արդարություն եւ դրան արձագանքել են ամեն մեկը։ Պետությունը չի արձագանքել, եկեղեցին չի արձագանքել, այսինքն նախկին նախագահները եւ եկեղեցին իրար հետ փոխկապակցված են եղել եւ շատ սերտ իրար հետ կապի մեջ են եղել, բայց ժողովուրդը արձանագրել է դա։ Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրություններ կեղծելով դարձել է նախագահ, Ռոբերտ Քոչարյանը ընտրություններ կեղծելով դարձել է նախագահ, Սերժ Սարգսյանը ընտրություններ կեղծելով դարձել է նախագահ, այսինքն այդ մարդիկ չէին կարող դառնալ։ Հիմա Գարեգին երկրորդն էլ, Կտրիչ Ներսիսյանն էլ ըստ էության կեղծելով ընտրական process-ը դարձել է կաթողիկոս։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը ժեկից տեղեկանք է բերել, որ ինքը Հայաստանում ապրել է 10 տարի, դարձել է նախագահ, Կտրիչ Ներսիսյանն էլ կեղծել է թուղթ, որ ինքը կուսակրոն է եւ դարձել է կաթողիկոս։ Ինչ տարբերություն, մեկ կարող է ինձ ասել։ Կամ Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրություններ կեղծել է, տրցակներով լցրել են տուփերի մեջ դարձել է նախագահ, նրանք էլ թուղթ են կեղծել կամ եկեղեցու սրբազան ուխտն են կեղծել, դարձել են կաթողիկոս։ Արժեքային առումով ինչ տարբերություն, մեկը կարող է ինձ ասել։
Տեսեք, պարոն Պապոյան, կաթողիկոսը իր վերաբերյալ այս խոսակցություններին չի արձագանքում, բայց մայրաթորի ներկայացուցիչները ակտիվ հայտարարություններով են հանդես գալիս։ Օրինակ, Ասողիկ Կարապետյանը իր Facebook-յան էջում գրել է, որ ահաբեկչություն է ծրագրվում պետական մակարդակով ու կոչ է անում, որ կանգնեցնեն համապատասխան մարմինները, կանգնեցնեն այս իրադարձությունների ընթացքը, ասում է Սուրբ Եկեղեցու Բաքն Այրամբ եք ուզում լցնել։ Ոնց եք դուք մեկնաբանում սա։ Սա եկեղեցու ուխտը խախտած մարդկանց վերջին ջղացիկ շարժումներն են։ Ակնհայտ է, որ իրենք ունեն երեխաներ, քաղաքացիական կին, կանայք եւ այլն, եւ զանգվածաբար այս սրբապղծությունների մի շարք է բացահայտվելու եւ իրենք հիմա չեն ասում այդպեսի բան չկա, որովհետեւ հենց ասեն հերթով անունները կտրվեք, ասեն այս մարդու քաղաքացիական կինն է, կապացուցվի այս մարդն էլ, այս մարդիկ էլ այս մարդու երեխաներն են, այնտեղ անգամ մեկ չէ, որոշ դեպքերում մի քանի երեխաների մասին է խոսքը գնում եւ այսպես շարունակ, հա, եւ սա դրա համար իրենք հիմա ինչ են փորձում անել, ասում են թողեք մենք շարունակենք այսպես ամեն եղանակով, թողեք մենք այսպես շարունակենք, թողեք մենք ուխտը խախտենք եւ ինչ ուզես անենք։ Ես որպես եկեղեցու հավատավոր զավակ համաձայն չեմ դրա հետ։ Իմ հետ համաձայն չի միլիոնավոր մարդիկ։ Մի քանի 100,000 այլ որոշում են կայացել, որոշել են, որ չգնան հայ առաքելական եկեղեցի։ Ես այլ որոշում եմ կայացրել, ես որոշել եմ գնամ հայ առաքելական եկեղեցի, բայց հայ առաքելական եկեղեցին պետք է դառնա իրապես այն վայրը, որտեղ որ մենք կարողանանք հաղորդակցվել Աստծո հետ, ոչ թե դա մի վայր կլինի, որտեղ մենք գիտենք, որ ինչ որ մաֆիոզ շրջանակ զբաղված է տարբեր տեսակի հարցերով, խախտելով եկեղեցական ուխտերը, բայց չի կարող լինել։ Սա է ամբողջ հարցը։ Մայրաթորի թանգարանների արխիվի տնօրենն, այսինքն նույն Ասողիկ Կարապետյանը, նաև ասում է, որ եկեղեցում հուդաներ չկան, որ վաճառվեն եւ ոչ ոք չի համաձայնվի Գարեգին II-ի փոխարեն կաթողիկոսի գահին հավակնել։ Այսինքն իրենք եկեղեցին համարում են իրենց սեփականությունը, որ նման հայտարարություններ են անում։ Դե ենթադրում եմ, որ այդպես է, եւ իրանք այդ նույն նախկին նախագահների հետ այդ լուր համաձայնություն ունեցել են, բայց ժողովուրդը դրա հետ համաձայն չի։ Եվ եկեղեցին ժողովուրդն է, եկեղեցին մի քանի բարձրաստիճան հոգևորականները չեն, տարբեր թանկարժեք մեքենաներով եւ քաղաքացիական կյանքին բնորոշ ապրելակերպով։